Ռուսաստանն ընդլայնել է Հայաստանից ձկնամթերքի ներմուծման սահմանափակումները՝ ժամանակավորապես կասեցնելով ևս երկու հայկական ընկերության արտադրանքի հավաստագրումը, մինչև նախկինում հայտնաբերված խախտումների վերացումը, հայտնել է Ռոսսելխոзнադզորը։ Այսպիսով, փաստացի դադարեցվում են Հայաստանից ձկնամթերքի բոլոր ներմուծումները։ Գործակալությունից նշել են, որ համագործակցում են հայկական կողմի հետ ռուսական շուկա մատակարարելու համար նախատեսված ձկան և ձկնամթերքի անվտանգությունն ապահովելու համար։ Վենեսուելայում հունիսի 24-ի երեկոյան միմյանց հաջորդող 7.2 և 7.5 մագնիտուդով երկրաշարժերի զոհերի թիվը հասել է 235-ի, 4300 մարդ վիրավորվել է։ Այդ մասին հայտնել է Առողջապահության նախարարությունը։ Մայրաքաղաք Կարակասում և մոտակա Լա Գուայրա ծովափնյա քաղաքում շենքերի փլատակներում մնացած մարդիկ օգնության են կանչում։ Որոնողափրկարարական աշխատանքը շարունակվում է։ Վենեսուելայի ազգային ժողովի նախագահ Խորխե Ռոդրիգեսը հայտարարել է, որ վնասվել կամ փլուզվել է 250 շենք, որոնց մեծ մասը Լա Գուայրայում։ Կարակասի մոտ գտնվող երկրի գլխավոր միջազգային օդանավակայանը փակ է մնում լուրջ վնասների պատճառով։ Երկրին արդեն օգնություն են տրամադրել Միացյալ Նահանգները և Մեքսիկան։ Մարդասիրական օգնություն առաքելու մասին տեղեկացրել է նաև ՅՈՒՆԻՍԵФ-ը։ ՄԱԿ-ի միջազգային ծովային կազմակերպությունը դադարեցրել է Հորմուզի նեղուցով նավերի ուղեկցումը, երբ նավերից մեկը հաղորդել է հարձակման մասին, հայտնում է Reuters-ը։ Թայվանի Evergreen Marine ընկերությունը ուրբաթ հայտարարել է, որ Օմանի մոտակայքում անհայտ օբյեկտով հարվածել են իր նավերից մեկին, որը շարժվում էր բրիտանական ռազմածովային գործակալության առաջարկած երթուղով։ Ավելի վաղ գործակալությունը հայտնել էր, որ նավը խոցվել է, քանի որ նրա երթուղին չէր հաստատվել Իրանի կողմից։ Ըստ Reuters-ի, միջադեպը մտահոգություններ է առաջացրել, թե արդյոք կպահպանվի Իրանի հետ պատերազմը դադարեցնելու մասին նախնական համաձայնագիրը։ Միացյալ Նահանգների կառավարությունը դեռևս չի մեկնաբանել միջադեպը։ Նախագահ Դոնալդ Թրամփը զգուշացրել է, որ եթե Իրանը չպահպանի պատերազմը դադարեցնելուն և նեղուցի վերաբացմանն ուղղված պայմանավորվածությունները, Միացյալ Նահանգները հավանաբար կվերսկսի ռազմական գործողությունները։ Իսրայելն իր զորքերը դուրս չի բերի Լիբանանի հարավից, քանի դեռ Հզբոլլահը չի զինաթափվել։ Այս մասին հայտարարել է Իսրայելի կառավարության պաշտոնական ներկայացուցիչ Դավիթ Մենսերը լրագրողների հետ ճեպազրույցում։ Հայտարարությունը հնչել է Վաշինգտոնում Միացյալ Նահանգների միջնորդությամբ Իսրայելի և Լիբանանի միջև ընթացող բանակցությունների ֆոնին։ Իսկ Իսրայելի վարչապետ Բենիամին Նեթանյահուն անդրադարձել է միջազգային դաշնակիցների հետ առաջացած տարաձայնություններին, նշելով, որ հակամարտության ընթացքում Միացյալ Նահանգները ժամանակավորապես դադարեցրել էր զինամթերքի մատակարարումները։ Նեթանյահուն և պաշտպանության նախարար Իսրայել Կացը նախազգուշացրել են Թեհրանին։ Նեթանյահուն կրկնել է իր նախկին խոստումը՝ թույլ չտալ, որ Իրանը ձեռք բերի միջուկային զենք, հայտարարելով, որ հուշագրով, թե առանց դրա Իրանը չի կարողանա միջուկային ռումբ ստեղծել, քանի դեռ ինքը պաշտոնավարում է։ Կացն էլ հայտարարել է, որ եթե Իրանը փորձի միջամտել, Իսրայելը կպատասխանի ռազմական հարվածով։ Բելառուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն հայտնել է, որ Մինսկում հանդիպել է Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկու ներկայացուցիչների հետ։ «Ես նրանց ուղիղ ասել եմ՝ տղաներ, փոխանցեք ձեր նախագահին, եթե նա կարծում է, որ կարելի է այսպես խոսել մեզ հետ և մեզ ներքաշել պատերազմի մեջ, ապա նա պետք է հասկանա, որ պատերազմի որակը միանգամից կփոխվի։ Այս պատերազմը բոլորովին այլ կլինի, ուստի եկեք պայմանավորվենք», ասել է Լուկաշենկոն։ Նրա խոսքով՝ Բելառուսին պատերազմ պետք չէ։ «Մեզ մեր հողերն էլ են բավարար, մեր տնտեսությունն էլ է բավարար, խնդիրներն էլ են բավարար», ասել էր Լուկաշենկոն։ Հունիսի 19-ին Ուկրաինայի նախագահը վերջնագիր էր ներկայացրել նրան, պահանջելով հեռացնել ռուսական վերահեռարձակող կայանները Բելառուսի սահմանից, հակառակ դեպքում Ուկրաինան ինքը կանի դա։ Հունիսի 24-ին Զելենսկին ասել էր, որ դրանք արդեն դադարել են աշխատել։ Գերմանիայի կանցլեր Ֆրիդրիխ Մերցը հայտարարել է, որ Ուկրաինան ուժեղ դիրք է զբաղեցնում մարտի դաշտում։ Նա Ռուսաստանին կոչ է արել սառեցնել շփման գիծը և վերադառնալ Կիևի հետ բանակցություններին։ Ռուսաստանը չի հաղթի այս պատերազմում, Կիևին եվրոպական աջակցությունն անսասան է, ասել է Մերցը Գդանսկում Ուկրաինայի վերականգնման հարցերով նվիրված համաժողովում։ Կանցլերը նշել է, որ 7-ի խմբի գագաթնաժողովից հետո եվրոպական երկրների և Միացյալ Նահանգների միջև պահպանվում է միասնությունն Ուկրաինայի հարցում։ «Եվ այսօր մենք հստակ ուղերձ ենք հղում Ռուսաստանին. եկել է բանակցությունների մեջ մտնելու, առաջնագիծը սառեցնելու և սպանությունները դադարեցնելու ժամանակը», հավելել է Մերցը։ Դավիթ Մուրադյան, Լուրեր։